Մյունխենը գարեջրի եւ շոփինգի քաղաք է։ Չնայած կլինեն այնպիսի, որ կասեն Մյունխենը թանգարանների, մեքենաշինության կամ էլ ֆուտբոլի մայրաքաղաքն է, իրականում մենք բոլորս էլ ճիշտ կգտնվենք։ Մյունխենում են արտադրվում Գերմանիայի ամենահայտնի գարեջրերից 6-ը, որոնցից առավել սիրվածը Լովենբրոն ու Պաուլաներն է։ Իդեպ Լովենբրոյի մասին առաջին հիշատակումները գրանցվել են դեռևս 1383 թվականին։ 20-րդ դարի կեսերից Լովենբրոյը նաև Օկտոբերֆեստի պես հեղինակավոր փառատոնի այցեքարտն է, այնպես ինչպես նաև Պաուլաները։ Մյունխենն իրավմամբ նաև թանգարանների քաղաք է, դրանք սկսել է հիմնադրել դեռևս Լյուդովիկոս առաջին բավարական արքան, հենց նա է սկիզբ դրել քաղաքի գեղեցիկ թանգարաններին։ Հին պինակոտեկան Մյունխենի ամենից մեծ հաճախելիություն ունեցող թանգարաններից մեկն է, ինչպես արդեն նշեցի, այն հիմնադրել է դեռևս Լյուդովիկոս առաջին բավարական արքան։ Մեքենաշինության ոլորտում Գերմանիան առհասարակ առաջատար է. Mercedes-Benz, BMW, Volkswagen, Audi, Opel, Ford, չնայած Մյունխենում անցկացրած սուղ ժամկետներին, այդուհանդերձ մենք հասցրեցինք ներկա գտնվել ինչպես Mercedes-Benz-ի, այնպես էլ բնականաբար BMW-ի և խանութ սրահում և թանգարաններում, որոնց կանդրադառնամ մի փոքր ավելի ուշ։ Մյունխենը ֆուտբոլային քաղաք է, թե ֆուտբոլային չէ, ակտուալ չէ արդեն 50 տարի։ Բավարիայի պես թիմ և Ալյանս Արենայի պես ֆանտաստիկ մարզադաշտ ունեցող քաղաքը նման հարցականով հարցերի տակ չի մտնում։ Մյունխենյան ակումբի ֆեն շոփին և Ալյանս Արենա մարզադաշտին ընդհանրապես առանձին եմ անդրադառնալու։ Մյունխեն ուղևորվելիս անպայման ձեզ հետ տակ հագուստ վերցրեք, հակառակ դեպքում կհայտնվեք ին վիճակում։ Հայաստանի շոգ ու տապ եղանակից և ծովափնյա երկշապակյա հանգստից հետո անմիջապես հայտնվում ես գրեթե զրոյական ջերմաստիճան տիրող քաղաքում։ Չմոռանանք, որ Մյունխեն ուղևորվեցին հուլիսի 23-ին, իսկ Մյունխենում օդի ջերմաստիճանը +3-ից +6 էր, կես գիշերից հետո էլ օդի ջերմաստիճանը իջնում էր 0։ Մյունխենում երևանյան չափանիշներով մոտավորապես դեկտեմբերի կեսերն ահավոր ցուրտ, չզարմանաք իմ հավաքի համար ու ողջույն Ալյանս Արենա մարզադաշտից, հարկավես Բավարիայի իմ ընկերներին ու բարեկամներին։ Սա էլ դեռ ոչինչ, սակայն հնարավոր է նաև, որ ֆինանսապես ամուր կանգնած լինելով այդուհանդերձ հիվանդանաս։ Իհարկե, աստված մի արած է, պարզապես գումար ունենալը դեռ չի նշանակում տակ հագուստ գնել, առավել ևս, որ ամբողջ Մյունխենը շաբաթ և կիրակի օրերին հանգստանում է։ Մյունխենն այդ օրերին անշուք, կիսացուրտ, անմարդաբնակ քաղաք էր հիշեցնում։ Սա հուլիսի 24-ից 25-ի Մյունխենն է, շաբաթ կիրակի օրերին, կիսադադարկ, մռայլ, անձրևոտ, ցուրտ։ Սա արդեն հուլիսի 26-ից 27-ի Մյունխենն է, արդեն մարդաշատ, արդեն արևոտ, արդեն համեմատաբար տաք և օդի ջերմաստիճանը ոչ թե +3-ից +6, այլ արդեն +10-ից +12։ Սա Մարիամ պլացն է, Մյունխենի և հին Մյունխենի կենտրոնը, սա նաև Մյունխենի ամենատեսարժան վայրերից մեկն է համարվում։ Մարիամ պլացում են գտնվում հին ու նոր ռատուշները, Մարիամ պլացում է գտնվում նաև դեռ Մաքսիմիլյան առաջին արքայի օրոք կանգնեցրած Կույս Մարիամի արձանը։ Հին ռատուշան Մյունխենի զարդերից մեկն է, այն կառուցվել է 1310 թվականին։ Հայտնի է, որ 1460 թվականին ռատուշան շատ լուրջ տուժել է ուժեղ կայծակից, ինչի արդյունքում Յորկ ֆոն Խարլսբախի ղեկավարությամբ ռատուշան լուրջ փոփոխության է ենթարկվել, բռնելով հին գոտիկյան ճանապարհը։ 1867 թվականին ընդամենը 200 մետր հեռավորության վրա սկսեց կառուցվել նոր ռատուշան։ 7 տարի անց 1874 թվականին Մյունխենի քաղաքային խորհուրդը հին ռատուշայից տեղափոխվեց նորը և այդտեղ է գտնվում մինչ օրս։ Կառույցը նեոգոտիկ ոճի մեջ է և 9000 քառակուսի մետր տարածքի մեջ ավելի քան 400 սենյակ է պարունակում։ Նոր ռատուշայի աշտարակի բարձրությունը 85 մետրի է հասնում։ Տարիներ առաջ այն զինվեց վրելակով, ինչը զբոսաշրջիկների համար ամենացանկալի տեղերից մեկը դարձրեց։ Մարիամ պլացից էլ սկիզբ է առնում Կաուֆինգելշտրասե փողոցը, որը ձգվում է մինչև Կարլ պլաց։ Այս հատվածում են սիրում իրեն ժամանակն անցկացնել գրեթե բոլոր զբոսաշրջիկները, քանի որ այստեղ են գտնվում մի քանի հարյուրի հաստող լուրջ բրենդային խանութներն ու բուտիկները։ Ցանկացած ոճի և ցանկացած գնի ընտրություն, դե իհարկե լուրջ բրենդային ապրանքի տեսքով։ Մարիամ պլացից Կարլ պլաց ձգվող այս փողոցը այսպես մարդաշատ է գրեթե ամեն օր, մինչև ուշ երեկո, բացառությամբ, ինչպես արդեն նշեցի, շաբաթ և կիրակի օրերի։ Այս հազարավոր խանութների և մոդայի տների կողքին առանձնացան մի քանի երաժիշտներ, ինչպես և Բարսելոնա քաղաքի Ռամբլա փողոցի վրա, այստեղ էլ նրանց նպատակը գումար վաստակելն է, սակայն լսեք, թե նրանք ինչպիսի բարձր պրոֆեսիոնալ որակներ են ապահովում։
դեռ ավելին, փողոցային երաժիշտերից յուրաքանչյուրն ունի իր թողարկած խտասկավառակը, այսպես ասած CD-ն, ցանկացողներն էլ հենց տեղում այն կարող են ձեռք բերել։ Մարիամ պլացում դերասաների էլ տեսանք, սակայն ի տարբերություն նույն Ռամբլայի վրա աշխատող մի քանի տասնյակ դերասաների, այստեղ նրանք միայն 1-2 էին։ Ամենակարևորը Մյունխեն ուղևորվողների համար։ Մենք հայրս Եվրամիության անդամ երկրի քաղաքացիներ չենք, ուստի և մեզ չի վերաբերում ավելացրած արժույթի հարկը, որն այս պահի դրությամբ 19% է կազմում և վերաբերում է տվյալ ապրանքի Եվրամիության ներսում օգտագործելուն։ Ցանկացած խանութում կամ մոդայի տանը խնդրեք տրամադրել կատարած գնումներին առնչվող լրացված կտրոնը։ Օդանավական ուղևորվելիս էլ ուղղություն վերցրեք նախատեսվածից 1 ժամ շուտ։ Օդանավականում էլ փնտրեք տաքսվրի նշանով սպասարկման կետը, տրամադրեք ձեր գնումների կտրոնները և ետ ստացեք վճարված գումարի 19%-ը։ Մյունխենը զբոսաշրջիկների հաշվին ապրող քաղաք է, դուք էլ ապրեք Մյունխենի հաշվին։ Համոզված եմ, որ հիմա ձեզանից շատերին թվաց, թե դրախտում ենք գտնվում։ Մի փոքր վերապահուներով կարող եմ ձեզ վստահեցնել, որ ես իմ կենթանության օրոք դրախտը տեսել եմ։ Այլ բնորոշում չեն կարող տալ բոլոր նրանք, ովքեր իրենց կյանքում գետ մեկ անգամ եղել են Մյունխենի անգլիական այգում, որն ամբողջ աշխարհում ամենախոշոր այգիներից մեկն է համարվում։ Անգլիական այգու երկարությունը հասնում է 5.5 կիլոմետրի, սկիզբ առնելով Մյունխենի հենց կենտրոնից, այն ձգվում է մինչև քաղաքի հյուսիս։ Անգլիական այգին հիմնադրվել է 1792 թվականին հայտնի ճարտարապետ Ֆրիդրիխ Լյուդվիգ Շկելի կողմից։ Անգլիական այգին էլ ժամանակին Եվրոպայի պատմության մեջ առաջինն է եղել, որը հասանելի է եղել բոլոր ցանկացողների համար։ Այն իր մեծությամբ գերազանցում է Նյու Յորքի կենտրոնական այգուն և Լոնդոնի Գայդ Պարկին։ Անգլիական այգում առկա է մի քանի արհեստական լճակներ, գարեջրային այգիներ, չինական գմբեթը և դե իհարկե հանգստի մթնոլորտը այն դարձրել են ոչ միայն Մյունխենցիների, այլ նաև բոլոր զբոսաշրջիկների ամենասիրված վայրերից մեկը։ Անգլիական այգին միշտ մարդաշատ է, սակայն դա չի խանգարում, որ այն միշտ մաքուր լինի և ամենակարևորը լուրու հանգիստ։ Այստեղ չես գտնի ոչ հազարավոր սրճարաններ և ոչ էլ 6-8 կարգի կամ էլ էժանագին ռուսական պոպսա ոճի խելքդ ու ուղեղդ իրարահանանող երաժշտություն։ Այսպես դու այստեղ կարողանում ես մի փոքր քո առօրյա հոգսերից կտրվել։ Այստեղ կարողանում ես առաջին հերթին ուղեղիդ մի փոքր հանգստանալու հնարավորություն տալ։ Ուղեղդ այստեղ սիրով ռեստարտի հրամանն ընդունում է, ինչը ցավոք պետք է խոսովանե, որ մեր քաղաքամար Երևանում ոչ թե հնարավոր չէ, այլ նույնիսկ չի էլ քննարկվում։